Արևին, արևին երգեցի, գիշերվա անլույս մտնում, անկար հարաչով հուսահատ են չացի ոսկի երկնային։ Ես չեմ կարող ասել, որ երգը ունի մեկ շերտ, մեկ մակերես։ Ես կարող եմ պնդել, որ երգը ունի մի քանի առնվազն շերտ, բայց չէի ցանկանա ասել, թե հատկապես որն է եղել հիմնականը, որն է հիմնականը, որպեսզի ազատ թողնենք ուն կնդրի։ Արևին, արևին երգեցիր, հերարցակ լուսնի գրկում, լուսաս կեստ մի երազ, ինձ երազեցիր, կատնարծատն իմ ջերմակումակում։ Ըստ ինձ երգի առանձնահատկությունը նրանում է, որ համ թեթևություն կա, համ մի քիչ մռայլու վիճակ։ Ու ասենք երգի մեջ է, եթե նկատած ելնեք, միաժամանակ տարբեր խոսքեր հնչում։ Չնայած երկխոսությունը կա ոնց որ, չէ՞, այնց մեկը երգում այդ հասը հետո իրար հետ։ Հա, բայց թե այդ ասենք որ այդ միաժամանակ որ հնչում է տարբեր խոսքեր, դա է էլի առանձնահատկությունը։ Քեզ պատարում են մարմինն ու ոգին, ինձ այստեղ լքեցի դու չկար։ Ինչ որ բան գրում ես, հետո ես հասկանում, թե ինչ ես գրել, այդպես էլ լինում, և խոսքը միայն իմ մասին չէ, բայց այս դեպքում ես կոնկրետ ապրումներ, կոնկրետ իմացել եմ ինչ եմ գրում, իմացել եմ ինչի մասին եմ գրում, էլի։ Սովորաբար ընկալում են որպես կնոջ և տղամարդու հարաբերություն նկարագրող մի ստեղծագործություն, բայց ես այդպես չեմ գրել, այսպես ասենք էլի։ Ինձ թվում է մարդը, որը կհասնի այնտեղ, ուր ես էի հասել այդ ժամանակ, միանգամից կհասկանա ինչի մասին է խոսքը, և ես թողնում եմ այդ ճանապարհը ուն կնդրին, որ ինքը անցնի և հասկանա ինչի մասին է խոսքը։ Հիմնական մեր հաջողության գաղտնիքը դա մեր անդիմադրելի գեղեցկությունն է և բան ասենք այն, որ ուշագնացության աստիճան, և բոլորը համաձայնում են մեզ հետ, չէ՞, Տիկչի։ Խոսքով անկեղծությունն է, կարևորը, որ անկեղծություն կա երկերի մեջ, դա ամենաառաջի, ու այն անկեղծությունն է, որ նկատում են։ Արևին, արևին երգեցի, գիշերվա անլույս մտնում, բարձրաձայն փրկություն երկնաբար սկանչեցի անկում։ Օրինակ, այն երաժշտությունը, որը հիմնական համարվում է ռոք երաժշտություն, ունի որոշակի ներքին ռիթմիկա, ներքին կառուցվածք, շեշտադրություն, շեշտադրումներ և այլն։ Բայց եթե մարդը հմուտ է, եթե տիրապետում է սեփական լեզվին, և դա միայն հայերենի մասին չէ խոսք, ցանկացած լեզվի կրող, կարող է շատ հագիստ չէ, բայց կարող է լուծել այդ խնդիրը, այսինքն անել այնպես, որ իր լեզուն հնչի այդ կառուցվածքի վրա և ականջ չծակի այն սխալ ռիթմերը, սխալ շեշտադրումները։ Այդ տեխնիկական մասը դա ուղղակի վարպետության, որոշակի վարպետության, կարծում եմ, մաս բան է, խնդիր է։ Ցավոք մեր երկրում մեր լեզուն, իմ կարծիքով, բավարար չափով սիրված և ապրված չէ, և դա տեսանելի է, շատ տեսանելի է որոշակի երիտասարդների շրջանում։ Երբեմն օտար լեզուն շատ ավելի հարազատ է հնչում իրենց ականջին, քան հայերենը։ Կան բառեր, որոնք, ասենք, հիանալի հայերեն բառեր կան, որոնք հնչում են իրենց համար ծիծաղելի խորտ։ Այդ բանը ներքին ինչ-որ թրթիռը, երբ որ այդ խոսքը, այդ լեզուն հնչում է ականջիդ, երբեմն չկա։ Բայց զարմանալիորեն այդ թրթիռը մեկ էլ տեսնում ես ինչ-որ օտարերկրացու մոտ, որի մոտ հայերեն լեզու է հնչում, ասում է, «Էս ի՞նչ լեզու է, ասես, ի՞նչ հետաքրքիր հնչեց օրինակ ինքը», էլի։ Այսինքն այստեղ մի քիչ նաև տեր լինելու, սկո լեզվին տեր լինելու խնդիր կա։ Արևին, արևին երգեցիր, բայց երկար լուսնի գրկում։ Ուսանելի և
ջերմ պատմությունները, թե ինչպես կարելի է մի կողմ դնել, օրինակ, փող աշխատելու, շահ ունենալու, ամեն ինչի մեջ օգուտ տեսնելու ցանկությունը, եւ ուղղակի գնալ մի բանի հետևից, ինչը քեզ դուր եկել, սիրել ես, ու ինչ կծնվի դրանից, այս շատ սիրուն պատմությունը այդ մասին։ Մեզ էլի տարիներ առաջ մոտեցավ մի երիտասարդ, որը հետո պարզվեց Հայաստանի լավագույն անիմացիոն արտիստներից մեկն է, մեր ունեցած, Տիգրան Առաքելյան, ու ասեց, ես նկարում եմ այս երգի հոլովակը։ Գնաց, ֆանտաստիկ կարճ ժամանակահատվածում նկարեց, ու մենք, որ նայեցինք, ցույց շակավեցինք բոլորս, ասեցինք, «Էս ինչ ես արել, ու էս ինչա ստացվել»։ Ու կատար բացարձակ անվճար այդ ամեն ինչ։ Ախ, մոլորված, շփոթված իմ հոգի, քեզ պատարում են մարմին ու ոգին, ինձ այստեղ երգեցի ու չկա։ Մենք վազում ենք մեր հանդիսատեսի հետևից, ոչ թե մենք ենք իրենց գրավում, բաներ, PR ակցիաներ անում, չգիտես ինչեր անում, որ մենք դառնանք գրավիչ, իրենք էլ մեզ լսեն, այլ իրենք մեր վզից բռնած քարշ են տալիս այս ճանապարհով։ Երևի բոլոր տեսավորակները տենց կլինի մեր։ Այսինքն կգա այդ պահը, կհասունանա կամ այդ անհրաժեշտությունը կլինի կամ ինչ-որ մի ձևով կստեղծվի, բայց մենք կոնկրետ հատուկ որ պետք է տենց բանանք, տենց չի։ Երևի այդ առաջ դեպքը ավելի ճիշտ աներ։ Արևին, արևին երգեցի, գիշերվա անլույս մտնում, անկար հառաչով հուսահատ տնչացի, ոսկի երկնային ու լազում։ Արևին, արևին երգեցի, հերարձակ լուսնի գրկում, լուսաս կեստ մի երազ, ինձ երազեց իր կատնարձատն իմ ջերմակ ու մաքուր։ Դու լալով իմ արջև ծնկեցիր, դու լալով ինձնից երկ խնդրեցիր, տվեցի ես կեզ քո երկեն, իսկ դու իմ գրկում ուրիշին երկեցիր։ Ախ, մարված, շպոտված իմ հոգի, քեզ պատարում են մարմին ու ոգին, ինձ այստեղ լքեցի ու չկար, ինձ այստեղ լքեցի ու չկար, մի երկ չկար ինձ համար։ Արևին երգեցի, գիշերվա անլույս մտնում, բարձրաձայն փրկություն երկնաբար սկանչեցի, անկումի հեվասպար մշուշում։ Արևին, արևին երգեցի, բայց երկար լուսնի գրկում, գտնելու ամակում և սպապանք և հանգիստ, քանի մեջ մարելու քնի մեջ մարելու, դու եկար ինձ ընդմիշտ պարվելու, թե իման այ հորանուր, ջեր լույս ասանուր, ջեր լոգ կեզ լինելու։ Ախ, մոլորված, շպոտված իմ հոգի, քեզ պատարում են մարմին ու ոգին, ինձ այստեղ երկեցի ու չկար, ինձ այստեղ երկեցի ու չկար, մի երկ գտնեմ ինձ համար։